Կարկելի հյուրեր եւ սիրելի հայրենագիցներ։ Փարիկա լուս բոլորիդ։ Ձեռնագապերտի այս վեհաշուկ հուշահամալիրեն գողջունենք ամբողջ հայությունը, ի հիշադակ 2 միլիոն զոհված մեր անմեղ հարազատներուն, որոնք ինգան բարձաբես հայելլանուն պատճառով թուրք չարտարարներու ցերքով գազմագերբված եւ իրակորձված թրքական pedagan 3 իրահաչորդ իշխանություններու կողմէ 1894 թվականեն մինչեւ 1923 թվական մոտ 100-ամյա ավանդությամբ այս հիշադակը թեև վարգը բահենք յուրաքանչյուր դարվան ապրիլի 24-ին, քանի որ 1915-ի այդ օրը ցերպագալվեցան եւ մահվան առաջնորդվեցան մեր արևմտահայ մտավորականներու սերուցքը, սակայն այդ օրով չի սահմանափակվիր մեր նահատակներուն հիշադակը։ Ոճրակորցները լավ հաշվարգած էին, որ ասքն հայոց կլխադելով թրությամբ կրնային ցեղասպանել ամբողջ ժողովուրդը։ Իհարկե, նպատակ կհետապնդեին բարբելու արևմտյան Հայաստանը իր փնիկ ժողովուրդեն եւ սեպականացնելու անոր թե հողը, թե ինչքերը, թե գուդակված շարժական հարստությունները, նաեւ վերջապես ամբողջ մշակույթն ու պատմությունը։ Քոչվոր ցեղերը իհարկե մեր ներքին անմիասնականության պատճառով հաջողեցան գոդորել մեզ եւ դուրս հանել մեր բաբենական աշխարհեն, բայց չգրցան գոդորել մեր ոգին եւ չեն գրնալու սեպականացնել մեր թարավոր պատմությունն ու մշակույթը։ Քանի որ մենք կանք ու գշարունակենք դեր կանգնել մեր աստվածադուր արարչական առաքելության, նաեւ ինչու՞ չէ, մեր զիտ գիտակցությամբ եւ անգոդրում վճռագամությամբ պիտի կարողանանք վերաթարցնել մեր նախահայրերու հայրենիքն ու ժառանգությունը։ Այս գիտակցությամբ է, որ հավաքված ենք արևմտյան Հայաստանի pedagogian թրոշագին ներքո եւ գիմանանք, որ այս կորձի եւ նպատակի նվիրյալ հայորդիները մեծ մասշտաբով պիտի բազմապատկվին, որբեսի միասնական ուժերով դիրանանք մեր սրբազան հայրենիքին։ Այժմ գխնդրեմ, որ հոդնգայս պատվենք արևմտյան Հայաստանի հանրապետության քայլերքը։ Այժմ Փեմ գհրավիրեմ արևմտյան Հայաստանի հանրապետության նախագահ բարոն Արմենակ Աբրահամյանը։
Սիրելի հայրենագիտներ, այսօր կգտնվենք Արևմտյան Հայաստանի անկախության 100-ամյակի նախաշեմին։ Արդեն 2 տարի անընդմեջ մենք մեր կառավարությունը նախաձեռնությամբ գավաքվենք այստեղ հիշատակելու համար ցեղասպանության զոհերը։ Այս ձիդերակապերտի բլուրին վրա զոր գտնանք համարել Արևելյան Հայաստանի մեջ Արևմտյան Հայաստանի մասնիկը, որպես բարձր ամբիոն հորդավորությամբ հիշատակելու համար մեր սրբազան Արևմտյան Հայաստանը։ Այս կապակցությամբ կցանկանամ իմ շնորհակալություն հայտնել մեր հյուրերուն, ովքեր ընդունված են մեր վարչապետ Կարնիկ Սարգսյանի հրավերը։ Մոտավորապես 20 տարի առաջ աշխարհը հայտնագործեց դեղեկատվություններ ինտերնետի և այդ ժամանակեր ի վեր աշխարհը կստանա կարևոր դեղեկատվություններ, ինչպես նաև ապա դեղեկատվություններ։ Ժամանակն է, որ Արևմտյան Հայաստանը վերականգնե իր պատմությունը, իր ինքնությունը, իր մշակույթը, իր լեզուն, իր ներկայությունը և իր ապագան։ Դակավին գա փոքր զանգվածմը, որ կջխտե Արևմտյան Հայաստանի անոր ժողովուրդի իրավունքներու գոյության, գյանքի գոչել ու կիրառում, սակայն անփոքրամասնություն կգազմե։ Գոյություն ունեն նաև այդպես կոչված ջարմիկներ, որքեր գպորձեն շակորձեր Արևմտյան Հայաստանի հայերու տարապանդանքը ու իրավունքները, սակայն այդ մարդիկը հայնապերված են։ Գոյություն ունին նաև պետություններ կամ միջազգային աստատությունները, որոնք կփնդեն ճանշնալ մեր ժողովրդին ցավերը, հայտապերելով մեկ պայման, որ մենք պետք է հրաժարվենք մեր իրավունքներեն։ Հակառակ այս ամենունը կան նաև պետություններ, որոնք ոչ միակ կճանշնան մեր հայ ժողովրդի ցավը, այլև կճանշնան Արևմտյան Հայաստանի հայերու անպեկանելի և անժամանացնելի իրավունքները, որոնք կվերապերվին անոնց ինքնորոշման իրավունքներուն մինչև անկախություն։ Ես շնորհակալություն կհայտնեմ անոնց։ Կցանկանամ այսօր նշել այդ պետությունները և հարգանքի դուրս մատուցել անոնց։ Ռուսաստանի տաշնության, որ ջանցած է մեր ինքնորոշման իրավունքները մինչև անկախության, անցնիլ ինչ ամրագրված էր իր սահմանադրության մեջ, և դուման ջանցած է ցեղասպանությունը, որ իրականացվեց Արևմտյան Հայաստանի հայերուն դեմ։ Ֆրանսիային, որ 1915 թվականի մայիսի 24-ին Ռուսաստանին հետ տատապարած է Թուրքիային, որ անցակործությունները իրակոզեր է մարդկության և քաղաքացության դեմ ուղված Արևմտյան Հայաստանի հայերուն։ Ֆրանսան տաշնակից Գերակույն խորհրդի նախագահությամբ 1920 թվականին դե ֆակտո և դե յուրե ջանցավ հայկական պետության ինքնիշխանություն ու անկախություն Արևմտյան Հայաստանի տարածքին։ Մեծ Բրիտանիային բրիտանական կայսության մաս կազմող Ընկաստանին, Կանադային, Ավստրալիային, Նոր Զելանդիային, Արաֆային Աֆրիկայի միության, որ 1915 թվականի մայիսի 24-ին տատապարտեց Թուրքիային, պարտարացեց ու իրականացած էր մարդկության և քաղաքացության դեմ ուղված անցակործություններ Արևմտյան Հայաստանի հայերուն անդեմ։ Ճապոնիային, որպես տաշնակից Գերակույն խորհրդի անդամ, 1920 թվականին դե ֆակտո և դե յուրե ջանցավ հայկական պետության ինքնիշխանությունը և անկախություն Արևմտյան Հայաստանի տարածքին։ Իտալիային, որ որպես տաշնակից Գերակույն խորհրդի անդամ, 1920 թվականին դե ֆակտո և դե յուրե
ճանցավ հայկական պետության ինքնիշխանություն ու անկախություն Արևմտյան Հայաստանի տարածքին, Բելժիկային, Էջազին, Արաբիա, Լեհաստանին, Պորտուգալիին, Չեխոսլովակիային, Հունաստանին, Ռումինիային, Սերբիային, Սովյանին և Կրոասիային։ Առանց մոռանալու Ամերիկայի միասյալ նահանգները, որ 1920 թվականի մայիս 11-ին ճանցավ Արևմտյան Հայաստանի տարածքը որպես Հայաստանի անկախ հանրապետություն։ Գծանգնամ ավելացնել մասնավորապես նաև ժողովուրդներու մշտական դատարանը 1984 և Բոլիվիան 2014, որոնք ճանշվեին որպես օրինակներ։ Ինքը Թուրքիան, որպես պատերազմող գոմ 1920 թվականին դե ֆակտո և դե յուրե ճանցավ հայկական պետության ինքնիշխանության ու անկախության Արևմտյան Հայաստանի տարածքին, բայց ան չկատարեց իր ազնանարությունները և միջազգային ծավալով ստեղծեց հայ ժողովուրդի իրավունքներն ու անոնց անկախության դեմ գեղձող ու ժխտող համակարգը։ Այդ պատճառով բոլոր ճանաչումներուն և բոլոր պարտականություններուն առջև Արևմտյան Հայաստանի հայերը կգարձականքեն առնվազն ստեղծելով պետական համակարգը, հայկական պետության համակարգ Արևմտյան Հայաստանի տարածքին, անգամ հայն ժամանակ, երբ ըստ միջազգային իրավունքի հան բռնագրված է։ 1894 մինչև 1923 Արևմտյան Հայաստանի մարդկության պատմության 100 դրովակի տեսարան էր, աշխարի ամենահին և բնիկ ժողովուրդներն են մեկում համակորզված ֆիզիկական ոչնչացումը կիրակորձեր զոր գանվանին հայ։ Այս ցեղասպանություն ադորեց բերավ քաղաքակրթության ոչնչացումը, որ ինչպես կնշեն քիմիկաներ և գենետիկները, մոլորակային վրա ձգած ամենամեծ քաղաքակրթություններու աղբյուրն է։ Այս որպացած ազգի օղային, տարածքային, ունեցվածքային վահանջները այսօր իրենց գոյության իրավունքի վահանջը անպատասխան պիտի չի մնա։ Արևմտյան Հայաստանի Հանրապետություն ոչ միայն առաջին հայկական պետությունն է, այլ աշխարի ամենահին պետությունն է, և մենք այս պետության երեխաներն ենք, Արևմտյան Հայաստանի երեխաներն ենք։ Այսօր անհրաժեշտ է, որ համայն հայությունը ներկայանա աշխարհին իր իսկական վահանջներով, Արևմտյան Հայաստանի ազատագրումով։ Գեծ է հայ ժողովուրդը, գեծ է Արևմտյան Հայաստանը, գեծ է Հայաստանը։ Շնորհակալություն։